2020 թվականի ռազմական գործողությունների ընթացքում վնասվածք ստացած եւ ծանր հնաշաժողական խնդիրներ ունեցող զինծառայողները հնարավորություն կունենան վերականգնողական ծառայություններ ստանալ էքզոսկելետոն աջակցող միջոցի օգնությամբ։ Էքզոսկելետոնը ծանր հնաշաժողական խնդիրներ ունեցող անձանց տեղաշարժումն ապահովելու նորագույն աջակցող միջոցներից է, որը կնպաստի հաշմանդամություն ունեցող անձանց ֆունկցիոնալության վերականգնմանը հնարավորություն կտա քայլել ինքնուրույն։ Այն կլինի առավել արդյունավետ, եթե հնարաշաժողական խնդրի ի հայտ գալուց հետո երկարատև ժամանակ չի անցել, այս դեպքում վերականգնման հավանականությունն առավել մեծ է։ Հավատարի մնալով սահմանված առաջնահերթություններին, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ևս մեկ քայլ է կատարում հայրենիքի պաշտպանության համար առողջությունը վտանգած և հաշմանդամություն ձեռք բերած անձանց կյանքի որակի բարելավման համար։ Աջակցող միջոցի ձեռքբերումը նպատակ ունի բարձրացնել զինծառայողների կարիքին համապատասխան ծառայությունների մատուցման որակը։ Աջակցող միջոցն այս փուլում կտրամադրվի վերականգնողական կենտրոններից մեկին զինծառայողների լիարժեք վերականգնումն ապահովելու նպատակով։ Գրանցած արդյունքների ուսումնասիրությունից հետո կդիտարկվի նաև անհատական օգտագործման տրամադրելու հնարավորությունը։